Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ԳԱԼԱ-ի եթերում կարևորի մասինն է։ Կարևորի մասին մեր տաղավարում այսօր զրուցելու ենք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանի հետ։ Պարոն Պապոյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Պապոյան, սկսենք վերջին նորությունից։ Կառավարության որոշմամբ Մաքսատունը տեղափոխվելու է Գյումրի։ Սա ըստ էության վարչապետը այս մասին խոսել էր դեռ ամիսներ առաջ։ Ըստ ձեզ, որքանով է սա կարևոր եւ եթե դիտարկենք երկրի համաչափ զարգացման տեսլականի առումով եւ նմանատիպ, այսպես ասած, նախագծեր, նմանատիպ փոփոխություններ, ել որ մարզերում պետք է ակնկալենք, որպեսզի իսկապես ունենանք համաչափ զարգացում։ Շնորհակալ եմ հարցի համար, ընդհանրապես Հայաստանի համաչափ զարգացումը խնդիր է եւ ցավոք սրտի վերջին Հայաստանի անկախացման տարիներին տեղի ունեցած զարգացումները այնպիսին են եղել, որ Երևանը ավելի արագ տեմպերով է զարգացել մարզերը եւ ըստ էության մենք խորհրդանոց խոսել ենք համաչափ զարգացման մասին, բայց համաչափ զարգացում տեղի չի ունեցել եւ գնալով այո, մարզերի բնակչությունը պակասել է Երևան, նույնիսկ արտագաղթի պարագայում Երևանի բնակչությունը նույնիսկ կարելի ասել չի էլ պակասել կամ պակասել է շատ քիչ, որովհետև մարզերից մարդիկ անընդհատ եկել են Երևան, տեղափոխվում են Երևան եւ նույնիսկ Երևանից տեղի ունեցող արտագաղթը դեպի արտերկիր ըստ էության չեզոքացվել է այդ գործոններով։ Մյուս կողմից հիմնական ֆինանսական ռեսուրսները օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, սա ընդունենք, որտեղ նաեւ կա օբյեկտիվ պատճառներ, հիմնականում ուղղվել են Երևան եւ որի արդյունքում մարզերը այո աշխատող են արվել, մարզերի տնտեսական զարգացման տեմպը շատ ավելի ցածր է եղել, քան Երևանինը եւ այստեղ մենք գնալով լուրջ խնդիրներ ենք անընդհատ ժամանակի ընթացքում ստեղծել։ Ես բերեմ մեկ օրինակ դրա հետ կապված եւ կանցնեմ ձեր բուն հարցին։ Օրինակ, տեսեք, մենք խոսում ենք շինարարության մասին, որտեղ պետությունը օգնում է երիտասարդ ընտանիքներին, օգնում է ընդհանրապես մարդկանց, որպեսզի իրենք եկամտահարկի միջոցով ուրեմն փոխհատուցեն տոկոսադրույքները, բայց ըստ էության այդ գաղափարը միայն Երևանում է աշխատում։ Այո, Երևանում աշխատում է եւ փայլուն կերպով։ Բազմաթիվ ընտանիքներ, հազարավոր ընտանիքներ, նոր բնակարաններ են ձեռք բերում։ Այս դեպքում պետք է մարզերին արտոնություններ տրվեն։ Մենք հսկայական այդ գումարներ ենք ուղղում, բայց ըստ էության հասկանում ենք, որ շինարարությունը լավագույն դեպքում ինչը դրա միջոցով կարողացել ենք անել, կենտրոնից տեղափոխելն է եղել, ասենք, մյուս համայնքներ, այո։ Բայց այդպես էլ մենք չենք կարողանում դա տանել մարզեր։ Հետևաբար պետք է նաև այստեղ ոչ ստանդարտ գործիքներ եւ պետությունը իր ուրույն դերակատարումը պետք է ունենա եւ չսպասի այսպես ասած շուկայական կանոնների կարգավորմանը, որովհետեւ այդ եղանակով շատ դանդաղ է լինում այդ process-ը եւ որոշակի գործառույթներ մենք պետք է հնարավորինս փորձենք ժամանակի ընթացքում Երևանից դուրս անել եւ դրանով նաեւ ոչ միայն Երևանը դատարկել, Երևանը իր այդ թեթև բեռնաթափել եւ ըստ էության այդ բեռը ոչ թե դնենք մյուս քաղաքների կամ մարզերի վրա, այլ դրանց միջոցով մենք պետք է որոշակի տնտեսական զարգացման հեռանկարներ ստեղծենք, որովհետև ավտոմաքսատան տեղափոխումը դա միայն ավտոմաքսատան տեղափոխում չէ եւ աշխատատեղեր չեն, օրինակ, հայ ենթադրելի, որոնք ապագայում ենթադրում են, որ ավելի շատ կլինեն այնտեղ օրինակ Շիրակի կամ Լոռու մարզի աշխատողներ, ոչ թե ենթադրենք օրինակ Արարատի, Արմավիրի մարզի կամ Երևանի։ Սա նշանակում է նաեւ որոշակի ենթակառուցվածքներ, ասենք խանութներ, սպասարկող ուրեմն ձեռնարկություններ, որոնք որ բնականաբար այդ գործունեությունը ապահովելու են։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես ժամանակի ընթացքում մենք պետք է փորձենք հասկանանք բոլոր այն տնտեսական սուբյեկտները, որոնք որ նրանց Երևանում լինելը ըստ էության պարտադիր չի կամ Երևանից դուրս լինելը պետության համար ավելի շատ ծախսատար չի լինի, որովհետև կան դեպքեր, երբ որ պետությունը Երևանից դուրս եթե դա հանենք, դա գոնե կարտոժամկետ կտրվեցնում։ Կան այսօր հնարավոր հեռանկարներ այլ մարզերի հետ կապված։ Մտած ծրագրեր կան, ես ծրագրեր կան, որտեղ ըստ էության խնդիրը հետևյալն է, այնտեղ որտեղ որ օրինակ տեղափոխումը չի առաջացնի խնդիրներ, մասնավորապես մասնագիտական ռեսուրսների հետ կապված, ուրեմն նոր շինություն եւ այլն, այսինքն օրինակ կարող է այնպես լինել, որ լավ գաղափարներ կան, չէ՞, ասենք այսինչ նախարարությունը տեղափոխենք այդտեղ տեղը, բայց կարող է դա առաջացնել իր հետ նոր խնդիր, որովհետեւ եթե այդ
նախարարության, ասենք, պրոֆեսիոնալ աշխատակազմի 80%-ին դա հարմար չլինի, ինչ է լինելու, մենք նշանակում ունենալու ենք կադրերի խնդիր, կամ պետք է այդ մարդկանց հավելյալ վարձատրենք, հավելյալ պայմաններ ստեղծենք, այսինքն լավ գաղափարներ կան, բայց դրանք նաև ֆինանսապես կարող են ծանրաբեռնել պետական բյուջեն կամ նաև ոչ ֆինանսական ռիսկեր առաջացնել։ Մենք պետք է փորձենք հնարավորինս, այսպես ասած, ոչ այդպիսի բարդ, ոչ ֆինանսական խնդիրներ առաջացնող կամ մասնագիտական ռեսուրսներով բավարարված, տեսեք, մենք ինչ ենք ասում Գյումրին, Վանաձորը դեռևս, հա, հիմնականում, որովհետև այստեղ կա բավականաչափ բնակչություն եւ կա բավականաչափ որակյալ կադրեր։ Այո, իհարկե, պետք է նաև մենք նայենք, ունենք արդյոք այդքան կադր, ունենք արդյոք այդքան շենքշինություններ, նյութական միջոցներ, կապիտալ միջոցներ եւ այլ, դրանց պետք է նույնպես ուշադրություն դարձնել։ Այս դեպքում, այս օրինակի դեպքում, ավտոմաքսատան դեպքում դրանք ամբողջապես կան եւ այստեղ երկու խնդիր ենք մենք մի քանի խնդիր ենք միանգամից լուծում։ Առաջինը դա Երևանը բեռնաթափելու խնդիրն է լուծվում, երկրորդ կարևոր խնդիրը դա մարզերի, ուրեմն զարգացման խնդիրն ենք լուծվում դրա հետ կապված եւ իհարկե սա մի շատ կարևոր նաեւ ձեռնարկում է, որը կարծում եմ ապագայի համար շատ կարևոր հիմք կարող է դարձնել, օրինակ կարող է դառնալ, որովհետեւ մենք կարող ենք վերցնել եւ մի այսպիսի, այսպես ասեմ, հա ամպագորգոր մի նախագիծ վերցնել Երևանից ու տանեինք օրինակ Գյումրի կամ Վանաձոր կամ ենթադրենք Գորիս, հետո դա չստացվեր ու հետո ամեն ինչ ասենք այդ տեսակ նա արեցինք չեղավ ու այսպես ամեն մի լավ բան, որը հետագայում կարող է լինել, այդ պատճառով մենք օրինակ դա համարեինք։ Ես կարծում եմ փոքր այսպիսի նախաձեռնություններից պետք է գնալ ժամանակի ընթացքում նաև կավելացնենք եւ համաչափ զարգացման տանենք։ Շատ լավ, պարոն Պապոյան, մեկ այլ թեմայի մասին, իմ քայլը խմբակցության պատգամավորները առաջարկեցին նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից դարձնել 63,000 դրամ։ Կառավարությունը առաջարկեց միանգամից 68,000 դրամի տարբերակը, որը իհարկե պետական աշխատավարձի հետ կապված խնդիրներ առաջացրեց, ասում են, որ նախագիծը պետք է լրամշակված ներկայացնել ազգային ժողովին, այնուամենայնիվ մեր վերջին զրույցում ես հիշում եմ, որ դուք այս նախագծի մասին բավականին դրական արտահայտվեցիք։ Պարոն Պապոյան, քննադատներն ասում են, որ միանգամից 24%-անոց աճը բերելու է 10,000-ից ավելի աշխատատեղերի կրճատման։ Այս առումով խմբակցությունում քննարկումներ ունեցել եք, նույն տնտեսական հարցերի հանձնաժողովում քննարկումներ եղել են, հաշվարկներ արվել են, թե ոչ։ Տեսեք, ես կարծում եմ այն մարդիկ, որոնք որ այդպիսի թող ինձ ներեն, բայց որոնք այն մարդիկ, որոնք այդ թեզը առաջ են քաշում, ուղղակի նրանք ծանոթ չեն մեր տնտեսությանը։ Ինչ առումով։ Բացատրեմ։ Երբ որ մենք ասում ենք, որ երբ որ նվազագույն աշխատավարձը 23-ից 24%-ով մենք բարձրացնենք, 85,000 քաղաքացու աշխատավարձ է բարձրանալու, ես իրականում վստահ չեմ, որ 85,000 քաղաքացու աշխատավարձ է բարձրանալու։ Բացատրեմ ինչի։ Որովհետև մեր երկրում մենք գիտենք, որ ունենք ստվեր։ Եվ երբ որ մենք խոսում ենք, որ կա 85,000, երբ որ մենք խոսում ենք այդ թվի մասին, դրա մեծ մասը 45,000 դրանք մասնավոր սեկտորում են։ Նախ առաջինը, ով է ասել, որ բոլոր այդ 45,000-ի աշխատավարձը բարձրանում է 23%-ով։ Մարդիկ կան, որոնց աշխատավարձը ոչ թե 55,000 դրամ է, այլ 60,000 դրամ է։ Մարդիկ կան, որոնց աշխատավարձը 65,000 դրամ է։ Այսինքն, մինչև 24%-ի մասին է։ Սա մեկ, եւ երկրորդը, մեր երկրում ցավոք սրտի կա հսկայական ստվեր եւ դա շարունակվում է եւ օրինակ շատ դեպքերում մարդկանց վճարում են օրինակ 120,000 դրամ, 150,000 դրամ, 200,000 դրամ եւ ավելի, 300,000 դրամ, բայց ասենք օրինակ նրանց գրանցում են 55,000 դրամով։ Այսինքն ըստ էության այստեղ մարդկանց աշխատավարձի վրա էական փոփոխություն չի լինի։ Այո, եկեք անկեղծ լինենք։ Հիմա կասեմ ինչ փոփոխություն կլինի, բայց կասեմ ինչ փոփոխություն կլինի։ Այսինքն այստեղ ըստ էության շատ մեծ փոփոխություն տեղի չունենալու այդ առումով միայն տեղի ունենալու այն, որ գործատուն ստիպված է լինելու բարձրացնել այդ մարդկանց իրական աշխատավարձը, ինչը իրենց կյանքում զուտ ֆինանսական առումով միգուցե փոփոխություն չլինի, բայց կյանքի որակի առումով փոփոխություն
տեղեկատվություն կլինի բացատրեմ ինչի։ Օրինակ, մեկ այլ իրավիճակ է, երբ որ դուք 55,000 դրամ կամ գրանցված ձեր աշխատավարձը 72,000 դրամ է, այս դեպքում պետք է 88,000 դրամ դառնա։ Հիմա դա բանկերը օրինակ վարկավորում կատարելուց մեկ այլ իրենց համար դա ուրիշ իրավիճակ է։ Կուտակային կենսաթոշակի դեպքում չէ, որ կուտակված այդ 2.5% պետությունը 7.5% այդ երբ որ փոխհատուցում է, այդ կուտակված կենսաթոշակը նույնպես քաղաքացու գումարն է, այսինքն այստեղ եւս ուրեմն ավելացում է կատարվում կամ շատ քաղաքացիներ կան, որոնք որ այո, այդ նույն եկամտահարկը հետ վերադարձի տեսքով ստանալու, հիմա շատ ավելի շատ եկամտահարկ են ստանալու եւ այլն, եւ ես չեմ կարծում, որ նվազագույն աշխատավարձը, երբ որ մենք օրինակ 55-ից բարձրացնում ենք 68,000 դրամ եւ ասենք օրինակ ընկերությունը որտեղ 5 հոգի աշխատող կա, պետությունը գործատուն ստիպված ելնելու ասենք ամսական 50-60,000 դրամ ավել աշխատավարձ վճարի, դա այդ ընկերության փակմանն է տանելու։ Եկեք անկեղծ լինենք։ Բայց միջին սեկտորի համար սա կարող է նաեւ ռիսկային լինել։ Ռիսկային, ես ասում եմ, տեսեք, 50-60,000 դրամը դա ռիսկային կարող է լինել։ Այդ հիմա վերցնենք մի ընկերություն, որի համար 50-60,000 դրամը ռիսկային թիվ է, սա մեկ եւ հերիք էլ չէ, այսինքն այդ ընկերությունը գոյատևում է նրա հաշվին, որ ինքը կարողանում է իր աշխատողներին $100 աշխատավարձ վճարել, 55,000 դրամ աշխատավարձ վճարել։ Այսինքն այդ ընկերությունը կփակվի, եթե նա սկսի 68,000 դրամ փակվել։ Հիմա սրանք այդպիսի սա մի քիչ շատ ծայրահեղացված է։ Ես չեմ կարող ասել, չեմ կարող չպնդել, որ չեն կարող լինել այդպիսի ընկերություններ, բայց տնտեսական զարգացության եւ պետության ընդհանուր զարգացման տեսանկյունից նաեւ ինքը պետությունը պետք է քայլեր կատարի, որպեսզի ներքևից, այսպես ասած, աշխատավարձները երկրում բարձրանան։ Եվ որ մենք խոսում ենք եկամուտների համաչափ բաշխման մասին, սրա մասին ենք խոսում։ Մենք ասում ենք, մեր երկրում տեղի ունեցել 7.5% տնտեսական աճ, 6.5% տնտեսական աճ։ Այդ նույն տնտեսագետները ուրիշ ժամանակ ինչ են ասում, ասում են, բան այ ավելացել է հնան, ճիշտ եք ասում, 7.5%, 6.5%, 5.2%, բայց ինչի աշխատավարձները չեն բարձրանում։ Եթե ավելանում է հնան, ու եթե դու նաև որոշակի գործիքներով չես ստիպում ներքևից աշխատավարձները բարձրանան, հետեւաբար դրանք գնալու են կուտակվելու են որոշակի անհատների ձեռքում։ Այսինքն իհարկե ոչ, եթե նորից եմ կրկնում, եթե հնան անընդհատ մեծանում է, ընկերությունների շահութաբերությունը անընդհատ մեծանում է, ենթադրաբար։ Իհարկե կլինեն ընկերություններ, որոնք կփակվեն, դա նորմալ է։ Այո, միջինացված, այսինքն բարձրանում է, բայց պետությունը նաև ներքևից չի ստիպում, որպեսզի աշխատավարձները բարձրանան։ Դա նշանակում է երկու բան պետք է տեղի ունենա։ Առաջինը ենթադրում ենք կապիտալի կուտակում, ինչ որ անհատ ձեռք, այսինքն այսպես թե այնպես այդ ինչ որ շրջանակների ձեռքում կուտակում է տեղի ունենալու։ Այդտեղ երկու բան տեղի կարող ունենալ՝ լավ եւ վատ։ Լավ բան, որ այդ կուտակված կապիտալը ներդրում անեն, եւ վատ բան, երբ որ կուտակված կապիտալը երկրից դուրս անեն։ Հիմա եթե դու ստիպում ես, որ դրա մի մասը ինքը տալիս է մարդկանց, ասենք օրինակ 55,000 դրամ ստացող մարդուն, ինքը սկսում է ստանալ 68,000 դրամ, կամ ասենք թոշակն են բարձրացնում, 44,000 ստացող մարդը ստանում է 49,000։ Այդ մարդը ոչ չի գնալու կուտակի այդ գումարը բանկում գցի։ Չէ՞, դա իհարկե դա ծախսելու է տնտեսության մեջ։ Հիմա եթե տատիկը, որը ստանում է 44,000 դրամ թոշակ, ստանում է 49, այլ ամբողջությամբ է խանութում է, չէ՞, ծախսելու է իրենց շենքի տակի։ Հիմա 49,000-ի է ծախսելու, կամ ասենք քաղաքացին, որը ստանում է 55,000 դրամ աշխատավարձ, հիմա ստանալու է 68,000 դրամ, ու չի տանելու է 13,000 դրամը բանկում պահի կամ բարձի տակ։ Պետք է տանի էլի խանութում ծախսի, էլի պետք է տանի ծառայություններից օգտվի եւ այլն։ Այսինքն սա ներդրում է եւ հետեւաբար այս առումով ակնհայտորեն նոր տնտեսական էֆեկտ է ակնկալվում եւ եկող տարվա տնտեսական աճի ինչ որ չափը պայմանավորված է լինելու նաեւ այս տնտեսական էֆեկտով։ Շատ լավ, պարոն Պապոյան, օրեր առաջ դուք խոսեցիք նաև տնտեսական ակտիվության մասին, օրեր առաջ վիճակագրական կոմիտեն հրապարակեց տվյալներ, որտեղ նկատվում է տնտեսական ակտիվության մոտավորապես 0.8% անկում։ Եթե նախորդ հնգամսյակում այդ տնտեսական ակտիվությունը 7.3% էր, մի քանի օր առաջվա հրապարակված տվյալներով այն 6.5% է։ Ինչով է սա պայմանավորված եւ լավ, մենք ունենք 6.5%-անոց տնտեսական աճ, որքանով է սա որակյալ, որքանով են մեր քաղաքացիները զգում իրենց ապրելակերպի վրա այդ 6.5%-անոց տնտեսական աճը։
շատ լավ հարց եք տալիս։ Նախ հասկանանք թե ինչու է տեղի ունեցել անկումը։ Անկումը տեղի ունեցել երկու հիմնական գործոնի զգալի նվազման հաշվին։ Գյուղատնտեսություն 7.2%-ի չափով նվազում է տեղի ունեցել եւ զվարճանք հանգիստ այդ տողը, որը նախորդ տարիներին, այսպես ասենք 30-40%-ով է աճել, այս տարի աճել է մոտավորապես 15-20%-ի կարգի, հա, այս ամիսներին տարբեր։ Հիմա ինչով է սա պայմանավորված։ Գյուղատնտեսության մասը խնդիրը հետևյալն է։ Մենք ունենք գյուղատնտեսության հաշվառման եւ վիճակագրության վարման նոր մեթոդաբանություն։ Նախորդ մեթոդաբանությունը դա ուռճացված թվեր էր։ Վիճակագրական ծառայությունը ուռճացրած հսկայական թվեր էր ներկայացրել եւ որի արդյունքում օրինակ Հայաստանը ինչ որ աստղաբաշխական քանակի կաղամբ կամ կարտոֆիլեր սկսել արտադրել, որը հնարավոր չէր։ Հիմա օրինակ որպեսզի մենք մեր քաղաքացիները պատկերացնեն ինչպես է տեղի ունենում գյուղատնտեսության մեր վարումը, գյուղապետարանը, համայնքապետարանը, հա, ինչ որ թիվ է ներկայացնում առանց նորմալ հաշվառում անելու մարզպետարանը այդ թիվը ներկայացնում է վիճվարչություն եւ շատ հաճախ այդ թվերը տեղի ունենում մոտավորապես աչքաչափով, հա, ասենք օրինակ, եթե կարկուտ է եկել, մի քիչ քչացնում են, եթե կարկուտ չի եկել, լավ շատացնում են եւ այսպես մենք ստանում ենք թվեր։ Հիմա տեսեք, մենք անցած տարվա հեղափոխությունից հետո, Թավշյա հեղափոխությունից հետո վիճակագրության վարման մեթոդաբանությունը փոխվեց, որի արդյունքում բազաները փոխվեցին եւ ըստ էության այդ աճը ներողություն այդ ինչպես աճն էր նախկինում արհեստական, հիմա էլ անկումն է արհեստական, այսինքն մենք հիմա իջեցնում ենք իրականությանն ենք մոտեցնում եւ այդ իրականության վրա օրինակ եկող տարվանից հետո, այդ եկող տարի չէ, արդեն երկրորդ տարվա երկրորդ կեսից հետո մենք իրականության վրա վարվող ուրեմն վիճակագրություն ենք ունենալու եւ կտեսնենք որ գյուղատնտեսության մեջ իրական աճեր կլինեն, ասենք կարող է լինել փոքր աճեր, բայց իրական։ Սա մեկ։ Ինչ վերաբերվում է հիմա, չէ, կներեք էլի, ես շարունակեմ, ինչ վերաբերվում է բանին, մյուս մասին։ Անցած տարի հունիսին եւ հուլիսին տեղի ունեցավ աշխարհի առաջնություն։ Մենք ցավոք սրտի գիտենք, որ մեր բնակչության մի իսկայական զանգված այդ շրջանում մարդիկ, որոնք որ սովորաբար նման վարքագիծ չունեն, այսինքն չեն գնում խաղադրույք չեն անում, այդ ժամանակ գնում են եւ անում են։ Եվ օրինակ անցած տարվա հուլիսին 9.3% տնտեսական աճ էր ապահովել, որը զգալիորեն պայմանավորված էր այդ նույն խաղադրույքներով։ Հիմա հունիսի եւ հուլիսի վրա այդպիսի բարձր աճի վրա ունենալ 3.2% աճը դա լավ ցուցանիշ է եւ ըստ էության մենք ուզում եմ ասեմ որ այդ անկման պակասելը պայմանավորված է նրանում որ մենք անորակ աճ ենք ունեցել անցած տարի եւ այդ անորակ աճի վրա երբ որ հիմա դու ինչ որ որակյալ բան ես անում ինչ էլ անես դա բարդ է ստանալու նոր արդյունք հա սա մասին է խոսքը դա նման է ասենք օրինակ 2000-ականների աճի երբ որ ցածր բազայի վրա ինչ որ փոքրիկ բաներ ավելանում երկնիշ կարող է երանիշ էլ լինել ինչ է այսինքն կարող ենք արձանագրել որ այս 6.5%-ը խնդիր չկա որովհետեւ մի շատ կարևոր ցուցանիշի վրա ուզում եմ մեր ուշադրությունը դարձնենք արդյունաբերության աճը 6.9% է ընդհանուր տնտեսական ակտիվության աճը 6.5%, այսինքն մեր արդյունաբերությունը ավելի առաջանցիկ տեմպերով է զարգանում, քան ընդհանուր տնտեսությունը։ Հիմա այս է ցուցանիշ։ Ընդ որում, երբ որ մենք խոսում ենք արդյունաբերության մասին, մենք հիմա ասում ենք մենք չունենք Թեղուտի հանքավայր, մենք չունենք Ալավերդ, այնքան Ալավերդին այնտեղ նույնպես խնդիրներ ունի փակվել, ամուր սարը չի բացվել, այսինքն մենք հանքարդյունաբերության վրա չենք զարգանում, հա, հիմնականում զարգանում է մշակող արդյունաբերությունը, գյուղատնտեսության հիման վրա արդյունաբերական արտադրանքը եւ դրա արտահանումը, ծառայությունների ոլորտը, առևտրի ոլորտը 8.9%, ծառայությունները 15.2%-ով են աճել, շինարարությունը, տեսեք, մենք ասում ենք շինարարություն, բայց ընդհանրապես 4.7% ունի աճի, այսինքն ընդ որում դա ես համարում եմ եւ լավ եւ վատ։ Շինարարությունը չպետք է աճի աստղաբաշխական տեմպերով, շինարարությունը պետք է աճի տնտեսության զարգացման տեմպերին զուգահեռ, այսինքն ինքը մինչև 7-8% երբ որ աճի մեջ է, նորմալ է, որովհետեւ տեսեք 2000-ականների աճի բովանդակությունը մենք նայենք։ 2000-ականներին տնտեսության շարժիչ ուժը շինարարությունն էր որի հետևանքով շինարարության ծավալը հնայում հասել էր 30%-ի։ Սա շատ վտանգավոր է եւ ցանկացած շոկ այս պարագայում տնտեսության համար շատ վտանգավոր է։ Եվ երբ որ եկավ 2008-ի տնտեսական ճգնաժամը, մեր տնտեսությունը -15%։ Սա ինչով է պայմանավորված, որովհետև մենք մեկ տնտեսության ճյուղի վրա ենք։ Այսօր նույնը տեղի ունենում վրացական տնտեսության հետ։ Վրաստանի տնտեսության մեջ զբոսաշրջությունը շատ մեծ դերակատարում ունի։ Եվ տեսեք, ընդամենը մեկ խնդիր
Ռուսաստանի հետ քաղաքական հարաբերությունների վատթարացում եւ ռուս զբոսաշրջիկների թվի պակասեցում, տեսեք ինչ է տեղի ունենում լարիի հետ։ Երբ որ մենք խոսում ենք համաչափ զարգացման մասին, համաչափ զարգացումը դա նաեւ այն է, որ տնտեսության մեջ մի քանի ճյուղեր են զարգանում, մեկ ճյուղով չի պայմանավորված, որովհետեւ ցանկացած քամի, որը կարող է վնասել այդ ճյուղին, կարող է խնդիրներ առաջացնել լրջագույն, իհարկե ճգնաժամ առաջացնել տվյալ տնտեսության մեջ։ Սա շատ կարևոր է եւ ես ուզում եմ ուշադրություն դարձնենք, որ մենք մեր զարգացման հիմքում մենք չպետք է միայն նայենք գյուղատնտեսություն, զբոսաշրջություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, առևտուր, այսինքն բոլորի վրա պետք է ուշադրություն դարձնենք։ Ավելի լավ է ունենալ օրինակ 4% տնտեսական աճ, որի մեջ բոլորն էլ 4% ազդեցություն են ունեցել, քան ասենք օրինակ 7% տնտեսական աճ, որը ապահովել է մեկ ճյուղի շնորհիվ։ Շատ լավ, պարոն Պապոյան, դուք խոսեցիք գյուղատնտեսության մասին եւ ասացիք, որ անկումը պայմանավորված է եղել իրական եւ ոչ իրական թվերով, այսպես ասած։ Հիմա ձեր քննադատներն էլ հակադարձում են, ասում են, որ գյուղատնտեսության մեջ անկումը պայմանավորված է նրանով, որ իշխանությունը շարունակեց հին իներցիան եւ շարունակեց աջակցել բիզնեսմեն գյուղատնտեսներին եւ ոչ թե անհատ տնտեսվարողներին, որոնց ըստ էության բաժին է ընկնում գյուղատնտեսական արտադրյալի առյուծի բաժինը։ Դա շատ պահպանողական մոտեցում է։ Երբ որ մենք նայում ենք պահպանողական, սոցիալիստական մոտեցումը, այսպես ասած, այդ ուժերի կարծիքը ըստ երևույթին կլինի, հիմա տեսեք, իրականում ես մի բան կարող եմ ասել, որի համար ինձ կարող են քննադատել, բայց բոլոր միջազգային կազմակերպություններն էլ նշում են, հա, որ մեր գյուղատնտեսությունը, եթե մենք ուզում ենք զարգանա, ինքը պետք է խոշորանա եւ պետք է ժամանակի ընթացքում նաեւ հարգվի։ Իհարկե հիմա հնարավոր չի հարգել մանր տնտեսություններին, որոնք որ այսպես ասենք տուն են պահում մարդիկ, դա հնարավոր չէ հարգել, որովհետեւ հակառակը մենք պետք է այդ աջակցությունը շարունակենք, բայց գյուղատնտեսության զարգացումը նայեք, որտեղ է գյուղատնտեսությունը զարգացած։ Կանադա, Միացյալ Նահանգներ, Ավստրալիա, Նոր Զելանդիա, Նիդերլանդներ, Բելգիա, դուք ասեք աշխարհում մի որևէ երկիր, որտեղ գյուղատնտեսությունը զարգացած է եւ այնտեղ իրենք չեն գնացել խոշորացման, այնուհետեւ խոշոր տնտեսություններին հարկման ճանապարհով։ Սա ինչ է բերում։ Մեր երկրում, սա որպեսզի մենք հասկանալի դարձնենք, մեկ օրինակի վրա բերենք։ Մեր երկրում գյուղատնտեսության մեջ ներգրավված մարդը միջինը գեներացնում է տարեկան $3300 համախառն ներքին արդյունք։ Հայաստանի Հանրապետության միավոր քաղաքացին, տնտեսապես ակտիվ քաղաքացին, ինքը գեներացնում է մոտ $10,000։ Այսինքն այլ ոլորտներում ներգրավված մարդիկ 3 անգամ ավելի տնտեսապես ավելի արդյունավետ են աշխատում, քան գյուղատնտեսության մեջ ներգրավված մարդիկ։ Կամ մեկ ուրիշ օրինակ բերեմ։ Մեկ ամբողջ տարի գյուղացին իր ամբողջ ընտանիքով 4 հոգով, 5 հոգով գնում են աշխատում են այդ հողի մեջ, վերջում ասենք օրինակ վաճառում են 1 միլիոն դրամի կաղամբ, 1.5 միլիոն դրամի դեղց, 2 միլիոն դրամի ծիրան։ Հիմա պատկերացրեք, 1.5 միլիոն դրամի 3 հոգով, 5 հոգի ընտանիքում են, 3 հոգի օրինակ տնտեսապես ակտիվ են։ 3 հոգով աշխատում են ու 1.5 միլիոն դրամի արդյունք են գեներացնում։ 1.5 միլիոն դրամը, որ բաժանում ենք 12, 3 հոգու մեջ ստացվում է 500,000, սա էլ բաժանում ենք 12-ի մեջ ստացվում է 40,000 դրամ։ Հասկանալի է սա, այսինքն իրենք շատ ավելի անարդյունավետ են աշխատում, քան մնացած բոլորը, որովհետև ոչ միտեղ 40,000 դրամով աշխատավարձով չեն աշխատում։ Այսինքն նույնիսկ եթե իրենք լիներ մասնավոր խոշոր տնտեսություն, որտեղ իրենք գնային ու աշխատային վարձու աշխատող, իրենք ասենք կստանային 80,000 դրամ, 100,000 դրամ, 120,000 դրամ, չէ՞, մեծ թվեր չեմ ասում։ Ստանալու են 80-ից 120,000 դրամ։ Այսինքն 2-ից 3 անգամ ավելի արդյունավետ էր լինելու։ Հետևաբար, այստեղ խնդիրը ոչ թե փոքր տնտեսությունների ուղղակի աջակցություն ցույց տալն է, այլ այնպիսի տնտեսական քաղաքականության վարումն է, որի արդյունքում կխոշորանան տնտեսությունները, կստեղծեն կամ խոշոր մասնավոր տնտեսություններ, կամ այսպես ասած կոլեկտիվներ, որոնք որ կմիացնեն իրենց հողերը, այսինքն 20 հոգով կմիացնեն իրենց հողը, կգնան մի հատ տրակտոր կառնեն, այս կան, այսինքն մենք անհատին, երբ որ մենք օգնենք, անհատը չի կարող գնել, ինչքան էլ օգնես, այդ մարդը չի կարող $30,000 տալ ու գնել նոր տրակտոր։ Ուղիղ գումար տալու մասին է, ինչ որ առավելություններ տալու, ինչ-որ աջակցություն տրամադրելու։ Ամենամեծ աջակցությունը դա պետության կողմից, ամենախոշոր աջակցությունը, որը Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսությունը տրված է, դա
օրինակ չհարկելն է, չէ՞, հա, մասսաաջակցությունը թե ոչ, բայց եթե մենք տեսնում ենք, որ մեր տեմպերը ցանկալի չեն, այսինքն մենք երբ որ խոսում ենք միջազգային փորձի եւ այստեղ ներդրման մասին, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի գյուղացիական տնտեսությունները միավորվեն եւ միավորված գյուղատնտեսական տնտեսություններին այդ ժամանակ հասցեական օգնություն տան, որովհետեւ մենք ինչով կարող ենք հիմա մարդուն օգնել, հա, ինչ անենք, բուժանութը ավելի կարելի է ֆինանսավորել ավելի էժան դառնա դրանից, կարելի է հիմա ամեն կերպ մենք ֆինանսավորում ենք, այդ ջրի հետ ջուրն ենք ֆինանսավորում, ոռոգման ջուրն ենք ֆինանսավորում, պարբերաբար ինչ որ հողի հարկի տեսքով ֆինանսավորում չենք հարկում եւ այլն, բայց հասկանում ենք, որ այստեղ խնդիրներ չեն լուծվում, որովհետեւ խնդիրը կլուծվի այն ժամանակ, երբ որ մենք ունենանք մեծ մասշտաբի էֆեկտի դեպքում, երբ որ ոչ թե 3 տոննա դեղց, ծիրան, խաղող կամ կարտոֆիլ կարտադրվի կամ կաղամբ, այլ 30-300 տոննա։ Իսկ դա հնարավոր է, երբ որ խոշոր հողեր են, երբ որ բոլորը միավորվում են։ Դա հնարավոր է, երբ որ կա տեխնիկա, դա հնարավոր է, երբ որ կա հակակարգտային ցանց, դա հնարավոր է, երբ որ կա կաթիլային ոռոգում։ Իսկ դա հնարավոր է այն ժամանակ, երբ որ կա մեծ ֆինանսական միջոցներ։ Իսկ մեծ ֆինանսական միջոցները, որ դրանք պետք է միավորվեն։ Հետևաբար մենք պետք է գործուն միջոցներ ձեռնարկենք, այսպես ասած որոշակի միավորումներ ստեղծելու, ընդ որում այդ միավորումները չպետք է լինեն արհեստական տեսքով։ Հա, օրինակ այդպիսի միավորումներ տեղի են ունեցել 2000-ականներին, երբ որ ամիսներ շարունակ մարդկանց տարիներ շարունակ ջուր չեն տվել, բայց գնացել են գույքահարկ են ուզել, հողի հարկ են ուզել, ու մարդը ստիպված հրաժարվել է իր հողից, ընդ որում այդ նույն մեր քննադատները այդ ժամանակ իշխանության մեջ էին ու գյուղատնտեսության նախարարությունն է ղեկավարում։ Դաշնակցությունը, որ այսօր խոսում է դրա մասին, իրենք 2000-ականների գյուղատնտեսության նախարարությունն էին միավորում եւ մարդիկ զանգվածաբար հրաժարվում էին հողից։ Եվ խոշոր օլիգարխներ, քաղաքապետեր, քաղաքապետի տեղակալներ, նախարարներ գնացել են եւ մի քանի 100 հեկտար հող են սեփականաշնորհել։ Եվ հիմա այո, նաև երբ որ մենք խոսում ենք, որ գյուղացիները նաև հող չունեն եւ այլն, այդ կոլեկտիվացում, այդ միավորումները տեղի չունեն, նաև այդ պատճառով տեղի չունենում։ Եվ կարծում եմ այստեղ խնդիրը ըստ էության հետեւյալն է եւ պետք է միջոցներ ձեռնարկել, պետք է հասկանալ ինչ եղանակով մեր քաղաքացիները, մեր գյուղաբնակ քաղաքացիները կարող են միավորել իրենց ջանքերը, իրենց ֆինանսները, իրենց հողերը, որովհետև միայն այդ ժամանակ, երբ որ նրանք օրինակ ուզենան գնել նոր տրակտոր, այդ պետությունը պետք է նրանց օգնի։ Չգիտեմ, ասենք վարկերի տոկոսները պետք է լինեն 0%, որովհետև այդ նոր տրակտորը ստեղծելու է իրապես նոր արդյունք։ Որովհետև այդ ռեսուրսը ըստ էության փոքրին օգնելով զարգանալու ինքը այլևս տեղ չունի, որովհետև փոքր տնտեսությունը ինքը փոքր արդյունքեր ստեղծում է, բայց գյուղատնտեսության մեջ հաստատուն ծախսերը շատ մեծ են, որովհետև հիմա 3 տոննա է ստանում, հաստատուն ծախսերի չափը ընդհանրենք 2 է, լավ օգնեցիք դարձավ 3.5, միևնույն է ինչ որ սահման կա, որը շատ մոտ է այս բարձր արդյունքին եւ դրանից հնարավոր չէ ակնկալել մեծ արդյունք։ Մենք այստեղ պետք է գնանք այլ լուծումների, հեղափոխական լուծումների, բայց ասել, որ նորից եմ կրկնում գյուղատնտեսություն անկում է ապրել, չկա այդպիսի բան, որովհետեւ Հայաստանում գյուղատնտեսության մեջ որևէ ռեկորդային փոփոխություն տեղի չի ունեցել բացասական առումով։ Ընդհակառակը փորձը ցույց է տալիս, որ ավելի շատ նոր հողեր են այս առումով մշակվում եւ այլն, եւ հետեւաբար ըստ էության մենք ընդհանրապես գործ ունենք վիճակագրության փոփոխության հետ մենք գործ ունենք եւ մինչեւ տարվա վերջ դուք տեսեք մենք գյուղատնտեսության մեջ աճ ենք ունենալու, որովհետեւ վիճակագրությունը արդեն տարվա երկրորդ կեսից իջեցված բազայի վրա։ Մենք մի տարի իջնում էինք։ Այ հիմա իջած բազայի վրա արդեն մենք նոր նորմալ տնտեսական աճով կգնանք։ Շատ լավ, ներդրումների մասին, պարոն Պապոյան, ինչու այսպես չեղավ այն սպասվող ներդրումների բումը։ Խոսքը օտարերկրյա ուղիղ ներդրումների մասին է։ Ասում են, որ սա պայմանավորված է նրանով, որ մեր երկրում, այսպես ասած, դեռևս տնտեսությունը, քաղաքականությունը հստակ տարանջատված չեն, դեռևս ներդրողները վախենում են, որ քաղաքական իրավիճակը պայմանավորելու է իրենց բիզնես գործունեությունը եւ որևէ ցնցում այնտեղ ազդելու է իրենց բիզնեսի վրա։ Ասում են, որ սրանով է պայմանավորված, որ չեղավ այն սպասվող ներդրումների բումը։ Ես չգիտեմ ով ինչ սպասումներ ուներ, ես երբեք չեմ ասել, որ Հայաստանում ներդրումային ինչ որ
չգիտեմ, միլիարդավոր դոլարների ներդրումներ են լինելու եւ այլ։ Ես երբեք չեմ ասել, ավելին ասեմ, ես չգիտեմ ով է ասել, ես ասում եմ, ես անձնապես կարող եմ հետևել իմ Facebook-յան գրառումներին եւ հետո ես ասել եմ, չգիտեմ ինչ ներդրումների մասին է խոսքը, որովհետեւ այն մարդիկ, ովքեր եղել են արևելյան Եվրոպայի երկրներում, ովքեր եղել են հարավարևելյան Ասիայի երկրներում եւ ովքեր եղել են օրինակ արաբական աշխարհի երկրներում, հասկանալի է, որ Հայաստանում իրոք շատ բարդ է նոր ներդրումներ եւ օտարերկրյա ուղղակի ներդրումներ շատ մեծականակ ծավալով ներգրավել։ Իսկ երբ որ խոսում ենք Վրաստանի դեպքի մասին, Վրաստանը դա ուրիշ դեպք է։ Վրաստանը դա քաղաքական եւ աշխարհաքաղաքական գործոնով էր պայմանավորված եւ այնտեղ ուրիշ խնդիր էր։ Հիմա եկեք հասկանանք հիմա ներդրումների հետ կապված։ Մեր երկրում ընդհանուր ներդրումներն ավելացել են 11%-ով։ Վերջին 1 տարվա կտրվածքում։ Խոսքը տեղական ներդրումներն ընդհանուր ներդրումների մասին։ Օտարերկրյա ուղղակի ներդրումները 7%-ի չափով նվազել են, բայց ընդհանուր ներդրումներն ավելացել են։ Այսինքն, սա ինչով է ավելացվել, դա մեր քաղաքացիների, ուրեմն գումարների, ներքին ներգումարների եւ պետության ներդրումների մասին։ Այսինքն, հեղափոխությանը պետք է նշել, որ արձագանքել է առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ իր, այսպես ասած, բանկում դրած գումարը կամ ինչ որ եւ այլ գումարը հանել է եւ տնտեսության մեջ է ներդրել։ Սա ամենակարևոր խնդիրն է, այսինքն ըստ էության Հայաստանի Հանրապետության քաղաքացին նվազագույնը ապացուցում է, որ հավատացել է եւ շարունակում է հավատալ եւ այդ ներդրումները ըստ էության կան։ Մյուս կողմից այն, որ մենք նայում ենք հիմա ինչ է կատարվում դոլարի կուրսի հետ, երբ որ այն իջնում է, սա նկատում է, սա ենթադրում է, որ մեր երկրում արտարժույթի ավելցուկ է առաջանում։ Սա պայմանավորված է մի քանի գործոններով, զբոսաշրջության գործոնը օրինակ առաջի կարևոր գործոնն է, որտեղ 120 միլիոն դոլար այս տարի զբոսաշրջիկները ավելի գումար են թողել Հայաստանում, քան անցած տարի։ Երկրորդը տրանսֆերտներն է, որոնք ավելացել են 9-8%-ով այս տարի նախորդ տարվա համեմատ, ընդ որում ԱՄՆ-ից եւ եվրոպական երկրներից տրանսֆերտներն ավելացել են ավելի քան 20%-ով, մի փոքր պակասել է Ռուսաստանից, որը պայմանավորված է կուրսով, կուրսի հետ կապված, այսինքն ռուբլու տեսքով ինքը նույնն է մնացել, բայց քանի որ կուրսը ռուբլուի իջել է, ապա դոլարային տեսքով այնտեղ պակասն է։ Եվ երրորդը ես կարծում եմ, որ նաև այո, ներդրումների հետ է կապված, երբ որ մեր քաղաքացիները եւ նաեւ օտարերկրյա ներդրողները որոշակի ներդրումներ են կատարում եւ ուզում եմ ես ուշադրություն դարձնեմ մի խոշոր ծրագրի մասին, որը խոշոր ամասշտաբ ներդրում է Հայաստանում, Siemens-ը եւ Rheinco-ն Հայաստանի տնտեսության մեջ ներդրում են $300 միլիոն, այս $300 միլիոն սա ուղղակի ուրեմն օտարերկրյա ներդրում է եւ Հայաստանի էներգետիկ ենթակառուցվածքներում կատարող ներդրում է, սա տնտեսության մեջ ուղղակի կերպով շատ ուժեղ արդյունք ստեղծող ներդրում է, սա հանքարդյունաբերության մեջ կատարվող ներդրում չէ, սա շինարարության մեջ կատարվող ներդրում չէ, սա ուղիղ կերպով սա տնտեսության հետագա զարգացման վրա ուրեմն ազդեցություն ունեցող ներդրում է, երբ որ մենք էժան էներգետիկա ենք նաև հետագայում ստանալու, ինչը մեր տնտեսության մրցունակությունն է ավելացնելու եւ կարծում եմ, որ բայց իհարկե ասել, որ աշխատելու տեղ չկա, կա շատ տեղ եւ որոնք են այն հիմնական տեղերը, որտեղ մենք պետք է աշխատենք։ Սա առաջինը դա հայրենասիրական կապիտալն է, ընդ որում այդ հայրենասիրական կապիտալի վրա աշխատելիս մենք պետք է երկու հիմնական ուղղություն կա, դա ամերիկյան եւ ռուսական։ Ես կարծում եմ, այստեղից մենք ավելի շատ հնարավորություն ունենք ներդրումներ բերելու, որովհետեւ քան ասենք օրինակ այլ տեղերի մեր քաղաքացիներից, եւ այստեղ պետք է շատ կոնկրետ աշխատել։ Ես ինքս ամերիկայի մի քանի գործարանների եմ վերջերս պարբերաբար հանդիպում, իրենք քննարկում են Հայաստանում ներդրումներ կատարելու հնարավորություններ, ընդ որում սրանք հիմա մի սերունդ է ամնում արդեն, այսպես ասած, ոտքի ելել։ Դա 90-ականների սկզբին ամենից գնացած քաղաքացիներն են, որոնք արդեն ոտքի են կանգնել 80-ականների վերջին։ Այսինքն սրանք այս մարդիկ են, որոնք որ դա եղեռնից հետո գնացած, այսինքն այս մարդիկ արդեն սրանց մեջ կան մարդիկ, որոնք արդեն մի քանի միլիոն դոլար ունեն նվազագույնը, որոնք կարող են ներդնել Հայաստանում։ Այս մարդը երկա իհարկե ռուսական Իսկան պատրաստակամություն են հայտնում վերադառնալ այստեղ գործունեություն շարունակել եւ այլն, սա շատ կարեւոր է եւ իհարկե
արաբական աշխարհի ներդրումներն են այստեղ կարևոր, այստեղ էլ մենք, բայց իհարկե այստեղ հայրենասիրական կապիտալ չկա, սա կոնկրետ պետք է հասկանալ, իրենք ինչ են ուզում, մենք ինչ ենք ուզում։ Ինչով պետք է մենք իրենց գրավենք։ Այո, ինչով մենք պետք է իրենց գրավենք, եւ կարծում եմ իրենք այստեղ ունեն որոշակի, ասենք, քաղցրահամ ջուրը օրինակ, մեր ջուրը, որը կարող ենք այնտեղ արտահանել, իրենք ես սա կոնկրետ բան եմ ասում, կան մարդիկ, որոնք որ հետաքրքրված են այս ոլորտում եւ այստեղ էլ կան որոշակի գործիքներ, գործոններ, որոնցով պետք է աշխատենք մենք։ Շատ լավ, պարոն Պապոյան, ամփոփելով, որքանով կարող ենք մենք այսօր արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ականջալուր եղավ վարչապետի կոչին, այսպես ասած, հաղթահարեց աղքատությունը սեփական ուղեղում եւ այսօր ակտիվ տնտեսական գործունեությամբ է զբաղվում եւ ինքը ինքնուրույն իրականացնում է իր բաժին տնտեսական հեղափոխությունը։ Արդյոք մեր քաղաքացիների մեծ մասով մենք կարող ենք սա արձանագրել։ Իհարկե մեծ մասով չենք կարող արձանագրել, բայց զգալի մասով կարող ենք արձանագրել ու բերեմ ես մի շատ կարևոր օրինակ։ Տեսեք, 2016 թվական մենք ունեցել ենք 0.1% տնտեսական աճ։ 0.1%։ 2018 թվականի մայիսից մինչև 19 թվականի մայիս տնտեսական աճի։ Տնայինք ընդհանուր 2018-ին մենք ունեցել ենք 5.2% տնտեսական աճ, հիմա մեր տածը 6.5% է։ Ուրեմն տոկոսներից մի կողմ թողենք, որ 6.5%-ը կարող է լինել շատ թե քիչ, 0.1-ի հետ, բայց ինչպես է այն ժամանակ տնտեսական աճը ապահովել, ինչպես էին օրինակ Հովիկ Աբրահամյանը կամ Կարեն Կարապետյանը ապահովում իրենց 0.1 կամ ցածր տնտեսական աճը։ Բացատրեմ ինչու։ 2016 թվականին վերցրել են $830 միլիոն արտաքին պարտք, որը կազմել է մեր հնայի 7%-ը։ Հիմա մեր հնայի 7%-ի չափ պարտք են վերցրել, ապահովել են 0.1% տնտեսական աճ։ Կարեն Կարապետյանը 2017 թվականին վեկալել է մոտ $900 միլիոն արտաքին պարտք, $870 միլիոն։ Ու ապահովել է 7.5% տնտեսական աճ։ Այսինքն ապահովել 7.5% հնայի չափ պարտքը վեկալել է 7.5% տնտեսական աճ ապահովել։ Հիմա այս կառավարությունը $100 միլիոն արտաքին պարտքը պակասեցրել է։ Իսկ պարտք չենք վեկալել, մի բան էլ իրենց վերցրած պարտքից փակել ենք, բայց ապահովել ենք նույնքան տնտեսական աճ։ Այսինքն կարելի է եւս իրենց նման վեկալել $850-900 միլիոն արտաքին պարտք, հավատացնում եմ ձեզ, իրենց նման ձևերը գիտենք։ Բերում ենք ազգային ժողովում օրենք ենք ընդունում, պարտքի շեմը բարձրացնում ենք, երկրի ռիսկայնությունը բարձրացնում ենք ու մեզ այդ պարտքը տալիս են։ Գնում ենք ու ասենք ապահովենք ոչ թե 6%, այլ ասենք 14% տնտեսական աճ։ Հիմա սա նորմալ կլիներ թե ոչ։ Իհարկե ոչ, բայց հիմա ինչի հաշվին է ապահովել։ Այսինքն իրենք ապահովել են իրենց տնտեսական աճը պարտք վերցնելու շնորհիվ։ Մենք ապահովել ենք մեր տնտեսական աճը, մեր քաղաքացու ակտիվության շնորհիվ։ Հիմա ասում ենք տնտեսական հեղափոխության հետևանքով քաղաքացին իր քայլը պետք է արի, արել է 6.5%-ի չափով։ Ուղիղ կերպով այդքանի արել է։ Շատ ուղիղ կերպով, իրեն ժամանակ 0-ի է արել։ Կամ մինուսի 2016-ին օրինակ արել է -7%-ի, հիմա հետո արել է 0-ի, հիմա մոտ այդքանի արել է։ Հիմա եթե մենք պետք է հասկանանք, որ մեր քաղաքացու գործողությունից ամեն ինչ կախված։ Հիմա մենք ասում ենք մեր թոշակառուների կենսաթոշակը բարձրացնում ենք 10%-ով։ Ինչի ենք բարձրացնում, որովհետև մեր քաղաքացիները այդքանի ակտիվություն են ունեցել եւ այդ չափով ՀԴՄ կտրոն են պահանջել։ Հիմա եթե մեր քաղաքացին դադարեցնի պահանջել ՀԴՄ կտրոնը, բնականաբար մենք չենք կարողանալու այդ հավելաճերը ապահովել։ Եթե ինքը շարունակի պահանջել այդ ՀԴՄ կտրոնը, մենք կշարունակենք աշխատավարձներն ու կենսաթոշակները բարձրացնել, իրենք էլ այդ նույն գումարը կտանեն այդ նույն գործարարի մոտ կծախսեն։ Հիմա մենք ուզում ենք այս փակ ցիկլից դուրս գալ։ Այո, դրա համար պետք է երկու բան անեն։ Մեր քաղաքացին իր քայլը կատարի եւ մեր գործարարը իր քայլը կատարի։ Եվ մենք անընդհատ, որովհետեւ այդ ֆոնդ բյուջետային գումարները, տեսեք, ի՞նչն է խնդիրը։ Եթե թալանվեին բյուջետային գումարները նախկինի նման, ու ասենք օրինակ դրանք վերածվեին Իսպանիայում, Լոս Անջելեսում կամ ինչ-որ տեղերի վիլաների, դա արդյունք չէր առաջացնի տնտեսական, որովհետև երկրից գումարը դուրս է գալի։ Բայց եթե երկրի ղեկավարը ապրում է աշխատավարձով, եւ երկրի բոլոր նախարարներն ու չգիտեմ պատգամավորներն ապրում են աշխատավարձով, եւ պետական պաշտոնյաներն ապրում են աշխատավարձով, այդ աշխատավարձով հնարավոր չի մեր երկրից դուրս ոչ մի, այդ աշխատավարձով հնարավոր չի մեր երկրից դուրս գնալ նույնիսկ 7 օր հանգստանալ։
Նույնիսկ 7 օր հնարավոր չի հանգստանալ։ Հետևաբար այդ ամբողջ գումարները մենք ծախսում ենք մեր երկրի ներսում։ Այդ երկրի ներսում որ ծախսում ենք, ինչ ենք անում, այդ երկրի ներսում հյուրանոցում ենք ծախսում, վարձակալության ենք ծախսում, հաց ենք ուտում այստեղ, չգիտեմ, խանութից ենք առնում։ Այսինքն այդ գումարները նորից գնում են մեր քաղաքացիների, մեր գործարարների, որոնք էլ բնականաբար մեծացնելու են այդ բաները, իրենց շրջանառությունը։ Հետևաբար նոր հարկեր են տալու, ավելի շատ հարկեր, որից ավելի շատ աշխատավարձ է վճարվել եւ այսպես շարունակ։ Սա, երբ որ մենք ասում ենք կոռուպցիան մեր երկրի հերը անիծել է, սա է։ Կոռուպցիան այն չէ, որ մենք ինչ որ մեկին 3000 դրամ ստեղից տվել ենք դրել այս գրպանը։ Կոռուպցիան այն է, որ 3000 դրամից 2900-ը գնացել է կոնկրետ տեղ, այդ կոնկրետ տեղում էլ Հայաստանում չի մնացել գումարը, երկրից դուրս է գնացել։ Երբ որ ճանապարհը ոստիկանին 3000 դրամ տաս ինքը 3-ն էլ դնի իր գրպանը, դրանից երկրում մեծ բան չի փոխվի վատ առումով։ Այն տանորը տալու է երեխային, այն էլ գնալու է, չգիտեմ, խանութից առևտուր անի։ Բայց երբ որ 3000-ի մեծ մասը ինչ որ տեղ է գնում, ու ինքնս բրգաձև, ու բնականաբար վերջում այդ խոշոր գումարը երկրից դուրս է գնում։ Բայց այդ կոռուպցիոն ռիսկերը ըստ այդ նեղ օղակներից էլ սկսում են, պարոն Պապոյան։ Սկսում են, բայց երբ որ վերևում գումար չեն պահանջում, ներքևում կամ չեն վերցնում, կամ եթե վերցնում են իրար մեջ է գնում։ Այսինքն ես հիմա չեմ բացառում, որ ներքևում ինչ որ միտեղ ինչ որ մեկը ինչ որ գումար է աշխատում։ Մենք պարբերաբար այդպես բացահայտումներ ունենում ենք։ Իհարկե հազարապատիկ հիմա այդ դեպքերն ավելի քիչ են։ Մենք ճանապարհային ոստիկանություն, մաքսային, հարկային հազարապատիկ քիչ են։ Բայց եթե ինչ որ այդ հարկայինի աշխատող անգամ ինչ որ մեկից $100 գումար է վերցնում, այդ $100 ինքը տանոթանում է իր ընտանիքի անդամներին, այդ նորից մնում է մեր երկրի մեջ։ Մենք որ համակարգված կերպով է դա տեղի ունենում։ Բոլորը տալիս են իրարից վերևում ասենք օրինակ կուտակվում է $100 միլիոն։ Ինչ անի, Հայաստանում $100 միլիոն ինչ անես։ 1000 հատ տուն առնես, թե 5000 հատ տուն։ Հայաստանում շատ փող ծախսելու տեղ չկա։ Չկա։ Այո, չկա։ Պետք է դու գնաս ասենք, չգիտեմ, Շվեյցարիայում, չգիտեմ, Գերմանիայում, ինչ որ միտեղ մի բան անես։ Հայաստանում այդքան փող չկա, ինչ ծախսես։ 1000 հատ տուն առավ, լավ, ասենք 5 հատ լավ տուն սարքեցիր, 5 հատ էլ ավտո առար։ Ու 500 հատ չստարկի անելու։ Շատ լավ։ Շնորհակալ եմ պարոն Պապոյան հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ նաև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, մեր տաղավարում զրուցում էինք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանի հետ, կհանդիպենք ցտեսություն։